Մարտի 1-ին ոստիկանության Արմավիրի բաժնում Սարդարապատ գյուղի մի բնակիչ գողության վերաբերյալ հաղորդում տվեց։ Փետրվարի 28-ից մարտի 1-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձը բացել էր գյուղում գտնվող նրա եղբոր տան երկրորդ հարկի պատուհանը, մտել ներս և գողացել սպասք, հեռուստացույց, ձայնարկիչ, DVD, պատճառելով մոտ 650 հազար դրամի վնաս։ Արմավիրի ոստիկանների իրականացրած համալիր գործողությունների շնորհիվ քրեական հետախույզները կարճ ժամանակ անց տեղեկություններ ստացան գողությունը կատարած անձի վերաբերյալ։ Նույն գյուղից էր՝ 22-ամյա Արթուր Մարտիրոսյանը։ Ստուգվեցին նրա տեղաշարժն ու գտնվելու հավանական վայրերը։ Համագործակցելով ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր և Արմավիրի մարզային վարչությունների ծառայողների հետ, Արմավիրի ոստիկանները մարտի 12-ին Երևան քաղաքի Իսահակյան փողոցում հայտնաբերեցին Արթուր Մարտիրոսյանին և գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին։ Ոստիկանությունում Մարտիրոսյանը շուտով խոստովանեց մեղքը։ Հաջորդած քննչական փորձարարության ընթացքում նաև ցույց տվեց, թե ինչպես էր մտել տուն և կատարել գողությունը։ Գողության դեպքն արագ բացահայտելու շնորհիվ ոստիկանները հայտնաբերեցին և առգրավվեցին նաև գողոնի մի մասը։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Արթուր Մարտիրոսյանը կալանավորված է։ Քննությունը շարունակվում է։